Ողջույն։ Ողջունում եմ բոլորին, ովքեր այս պահին Երևանի սրտում հավաքվել են վայելելու այս գեղեցիկ երեկոն։ Ցավում եմ, որ այս պահին չեմ կարող լինել ձեզ հետ միասին այս գեղեցիկ վայրում։ Ցավում եմ, որ չեմ կարող լինել բեմում բոլոր այն տեղանդավոր մարդկանց հետ, ովքեր այս երեկոն նվիրելու են ձեզ։ Վստահ եմ, որ այսօր նրանց ներկայությունը թե Երևանի սրտում, այս գեղեցիկ վայրում և թե առհասարակ Հայաստանում բերել է նոր շունչ և մշակույթ։ Ցավում եմ այն պատճառների համար, որոնք որ բերել են նրանց Հայաստան, բայց ուրախանում եմ, որ այսօր նրանք կան մեր կյանքում։ Կարծում եմ, յուրաքանչյուր մարդ ունի իր մեջ պոտենցիալ, բայց այդ պոտենցիալը ոչ միշտ է ստացվում բացահայտել և ներկայացնել հանրությանը։ Ես ուրախանում եմ, որ այսօր այս մարդկանց մեջ կա ուժ ստեղծագործելու, աշխատելու, ապրելու, շարունակելու կյանքը, գտնելու իրենց տեղը մեր գեղեցիկ և սիրելի Հայաստանում։ Այսօր ՄԱԿ-ի փախստականների գործակալությունը ամեն կերպ փորձում է աջակցել և օգնել այն մարդկանց, ովքեր ոչ իրենց կամքով, բայց հայտնվել են Հայաստանում։ Ուրախ եմ, որ ես այս գործակալության կողքին եմ և փորձում եմ ամեն կերպ աջակցել և փորձում եմ իմ խոսքը հասցնել մեր ժողովրդին, բայց ես գիտեմ, որ մեր ժողովուրդը ունի մեծ սիրտ, մեր ժողովուրդը շատ հյուրընկալ է և բոլորս շատ ուրախանում ենք, երբ մեկը գալիս և հիանում է մեր Հայաստանով, երբ մեկը կարողանում է գալ և հարմատները գցել մեր սիրելի Հայաստանում։ Շնորհավորում եմ բոլորիս այս գեղեցիկ երեկոյի կապակցությամբ, ուզում եմ, որ նրանք միշտ ստեղծագործեն, կարողանան այն սերը և հաջողությունը, որը կա իրենց մեջ, փոխանցել բոլորիս։ Եվ ուզում եմ, որ մի օր գա այնպեսի մի հրաշալի օր, որ ոչ մի ընտանիք, ոչ մի մարդ իրեն չզգա միայնակ, չլինեն փախստականներ, այլ լինեն մարդիկ, ովքեր պարզապես երջանիկ ապրում են մեր երկիր մոլորակի վրա, մեր Հայաստանում։